Ոստիկանությունը շարունակում է հետևողական և անզիջում պայքարը քրեական ենթամշակույթի դեմ։ Օրերս տրամաբանական ավարտին հասավ հերթական միջոցառումը։ Նոյեմբերի 17-ին քրեական ոստիկանության գլխավոր վարչությունում ստացվել են օպերատիվ տեղեկություններ, որ Երևանի Դավիթ Բեկի փողոցում տեղի է ունեցել վիճաբանություն։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել է, որ այդ օրը ժամը 16:20-ին Toyota Magnish-ի մեքենայի վարորդ քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունեցող, այսպես կոչված օրենքով գող Վիտալի Թբիլիսսկի մականվամբ հայտնի ՎԱ-ն և նրան ուղեկցող անձինք վիճաբանել են նույնպես օրենքով գողի կարգավիճակ ունեցող Արսեն Երևանսկի մականբամբ հայտնի ԱՄ-ի և Mercedes Magnish-ի մեքենայի վարորդի հետ։ Այդ ընթացքում կողմերը բացահայտ անհարգալից վերաբերմունք են դրսևորել հասարակության նկատմամբ, կոպիտ կերպով խախտել են հասարակական կարգը, միմյանց նկատմամբ հնչեցրել հայհոյանքներ, հասցրել հարվածներ։ Նույն օրը Ավան և Նորնորք վարչական շրջանների քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ խուլիգանության հատկանիշներով։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական լայնածավալ միջոցառումների ավարտը նոյեմբերի 22-ին էր։ Ու թեև ստացվել էին տեղեկություններ, որ Վիտալի Թբիլիսսկին ու նրան ուղեկցողները զինված են, պրոֆեսիոնալ աշխատանքի շնորհիվ ապահովեց միջոցառման անվտանգությունը։ Ժամը 13:10-ին Երևան-Սևան ավտոճանապարհին Սևան քաղաքի մոտ կանգնեցվեց վերահիշյալ Toyota-ն։ Խուլիգանություն կատարելու կասկածանքով ձերբակալվեցին և ոստիկանության Նորնորքի բաժին տեղափոխվեցին օրենքով գողն ու նրան ուղեկցող երեք անձինք։ Անձնական խուզարկության Վիտալի Թբիլիսսկու մոտ հայտնաբերվեց զիփականով փաթեթ բյուրեղանման զանգվածով, հոգեմետ 2 դեղահաբ, իսկ մեքենայի միջից հայտնաբերվեց 2 ատրճանակ։ Բոլորն են ներկայացվել են վարույթն իրականացնող մարմին և ձերբակալվել։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։